Ոչ մի բան ինձ չի հետաքրքրում։ Ոչ էլ հետաքրքրում եմ։ Հայաստանին կապող միակ ճանապարհը արդեն 1 ամսից ավել է ինչ փակ է։ Չգիտեմ։ Ձեր համար հասկանալի է, թե այս պահին ինչ է կատարվում Արցախում։ Շատ վատ է։ Իսկ այս իրավիճակից լուսումը դուք ինչպես եք պատկերում։ Մենք չգիտենք, կառավարության հարցրեք։ Ոնց հասկանալի չէ։ Հասկանալի է։ Ինչ է կատարվի։ Հագա ճանապարհը։ Իսկ այս իրավիճակի լուսումը ինչպես եք պատկերացնում։ Աստի ջան, ես պոլիտիկա եմ չեմ զբաղվում։ Դուք չի հասկանում։ Այս իրավիճակից լուսումը ինչպես եք պատկերացնում։ Չգիտեմ։ Հասկանալի, հասկանալի է, բայց ինչ անենք։ Իսկ իրավիճակից լուսումները պատկերացնում եք։ Ոչ։ Չէ, հասկանալի չի։ Ինչու։ Որովհետև շատ տարաբնույթ բաներ են հնչում, և մի կողմից, և մյուս կողմից, տարբեր պաշտոնյաների կողմից, և այլ ինձ համար հասկանալի չի։ Իսկ այս իրավիճակում ովքեր ունեն անելիք, որ չեն անում, հերացել են իրենց գործում ու նման իրավիճակ ասում։ Չգիտեմ, ինձ թվում է, այստեղ և Արցախի կառավարությունը, ղեկավարությունը պետք է ինչ-որ բաներ, գործողություններ ձեռնարկի և Հայաստանից, և ես կարծում եմ, որ այստեղ նաև ռազմական ինչ-որ, ես չեմ ասում պատերազմ կամ հարձակում, բայց բոլոր դեպքերում ինչ-որ բաներ, գործողություններ, դրան գումարած հասկանալի չի Ռուսաստանի պասիվությունը, դրա համար չեմ կարող ես ինչ-որ կարծիք հայտնել կամ առաջարկություններ անել, շնորհակալություն։ Ձեր համար հասկանալի է, թե այս պահին ինչ է կատարվում Արցախում։ Ես չգիտեմ, ոչ մի բան։ Չգիտեմ, ճիշտ ասած։ Դրա հետ հետևում եք։ Չէ, ոչ մի բան։ Չգիտեք, որ Բերձորի միջանցքով փակ է եղել։ Չէ, չէ, ոչ մի բան ինձ չի հետաքրքրում։ Ոչ էլ հետաքրքրում է։ Հայաստանին կապող միակ ճանապարհը արդեն 1 ամսից ավել է ինչ փակ է։ Չգիտեմ։ Դժվար եմ, դժվար պատասխանելու հարց է, չգիտեմ ինչ ասեմ, որն է ճիշտ, որն է սխալ, Բալիկ ջան, իրոք չգիտեմ։ Իսկ տվյալ իրավիճակից ելքը ինչպես եք պատկերացնում։ Միասնություն, մենք պետք է բոլորս մի բռունցք դառնանք, որ կարողանանք։ Իսկ ձեր կարծիքով ովքեր են թերացել իրենց աշխատանքով, որ նման խնդրի առաջ են կանգնել այդ։ Վարդ հարց եք տալիս, Բալիկ ջան, դուք ինքներդ շատ լավ գիտեք ովքեր են։ Ոչ մի բան էլ հասկանալի չի, չգիտեմ ինչ ասեմ։ Բայց Արցախ ոչ, ազնվությամբ ուզում եմ հասկանալ և չեմ կարողանում ոչ մի կերպ հասկանալ։ Իսկ տվյալ իրավիճակից ելքը ինչպես եք պատկերացնում։ Չեմ, չգիտեմ, չեմ, մտածում եմ, որ երևի դիվանագիտորեն պետք է աշխատել, կարծում եմ, որ ռազմական հնարավորություն չունենք ի վիճակի չենք լինի։ Երևի թե դիվանագիտությամբ։ Իսկ ո՞ւմ աշխատանքի թերացման պատճառով է, որ այս նման իրավիճակ ունենք ասես։ Իշխանությունների։ Հայաստանյան իշխանությունների։ Եվ հայաստանյան, եւ արցախյան։ Ասաց իրեք, այդ հարցերը մի տվեք, ներվայնանում եմ ես ահավոր վիճակով։ Եվ չեմ ցեմ, ֆիդայի թոռ եմ, այս ամենը ինչ որ կատարվում է, իմ վրա շատ է ազդում։ Իսկ տվյալ իրավիճակից ելքը ինչպես եք պատկերացնում։ Ովքեր անելիք ունեն։ Ոչ մի լավ բանի չեմ սպասում։ Նստը դետել թող կառավարությունը ինքը որոշի, լավ թե վատ, կարան չեն կարա, այդ էլ իրանց գործն է։ Իհարկե ոչ։ Ինչո՞ւ։ Նորմալ մարդու մեջ չի տեղավորվում, ոնց կարելի է 120,000 մարդու թողել սովի քաղցի մեջ։ Իսկ տվյալ իրավիճակից երկը ինչպես եք պատկերացնում։ Այդ իրանք վերևները թող որոշեն։ Իսկ ըստ ձեզ կան մարդիկ, ովքեր թերացել են իրենց աշխատանքով, որ ունենք նման իրավիճակ։ Դու երևի դրա արդյունքն է, որ այսօր ենք, էլի։ Հա, հասկանալի, հասկանալի է, բայց ցավալի է։ Իսկ իրավիճակից ելքը ինչպես եք պատկերացնում։ Դե իրավիճակից ելքը ճիշտ ասած մենք չենք կարող պատկերացնել, դա պետք է կառավարությունը ինչ-որ մի բան անի, էլի հասարակ ժողովուրդը հաստատ այդ ոչինչ չի կարող անի։
Իսկ ըստ ձեզ ո՞ն մարդիկ ովքեր թերացել են իրենց աշխատանքում, որի արդյունքում ունենք նմանատիպ իրավիճակ։ Իհարկե։ Կառավարությունը։ Հայաստանի կառավարության մասին է խոսքը, թե Արցախի։ Երկուսին դա։ Որ մեր կառավարությունը մի քիչ պինդ ու ուժեղն էր, հաստատ Ադրբեջանը չէր կարա այդքան լայն արձակվել, չափերն անցնել։